Ժորջան, տեսեք, ուրեմն հիմա ես Վանաձորից գնում եմ Դիլիջան, այնտեղ հանդիպելու եմ Մհերին, ով Երևանից է գալի Դիլիջան։ Մհերը ինձ ուղարկել է սենց բան, Մհերս լայվ լոքեյշն, նշանակա ցույցա տալի Մհերը հիմա որտեղ է, տես քարտեզի վրա ցույցա տալի, որ Մհերը ստեղ է։ Ու Մհերի շարժը իմ ուտերևում է, այսինքն մի քիչ հետո որ ինքը հասնի Դիլիջանի կենտրոն, ես տեսնել եմ, կամ որ ինքը Սևան լիներ, ես կտեսնեի մի քիչ հետո իր առաջ ընթացը։ Հա, որպեսզի ինքն էլ տեսնի, ես ուրեմն հասա, ես էլ եմ start sharing live location անում, տեսնում եք ես ներքևը։ Ներքևի աչանկյունի վերևի ես սև կետիկն էլ, դա կոնկրետ կետն է ուղարկում, դու որտեղ ես, բայց այդ կետը չի տեղը շարժվելու, էլի, ի տարբերություն ես դա կարաս տանը տեղը բացատրես, որը դժվար է փոխվի տան տեղը, բայց եթե քո շարժելու հետագիսն ես ուզում ցույց տաս, start sharing live location։ Հիմա էլ Մհերն է տեսնում, թե ես որտեղ եմ, ես տեսնում եմ, թե ինքը որտեղ է ուրա հասնում, ինքը տեսնում ես որտեղ եմ ուրա հասնում, ու սա ինչ անում, սա բացառում է 70-ատ իրար զանգելը, ճշտելը, թե սպասում ենք եւ այլն, ամեն ինչ պարզ է արդեն, էլի։ Այդքան է։